Շնորհակալություն, ահագրի գործընկերներ, եզրափակիչ ելույթի իրավունք ունի Սահմանադրական դատարանի դատավորի տեխնացու Դավիթ Խաչատուրյանը, համեցեք պարոն Խաչատուրյան։ Նաև ուզում եմ հիշեցնել, որ մեկ հարց հետո մենք ունենալու ենք քվեարկություն, խնդրում եմ լռություն պահպանել, պարոն Գաբրելյան, լռություն, պարոն Գաբրելյան, համեցեք պարոն Խաչատուրյան։ Ազգային ժողովի մեծ արգո փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ, ինձ ուղված հիմնական հարցերին, եթե անդրադառնամ, շատ կարճ, այդ բառերը չեմ ուզում կրկնել, բայց օրինակ մի քանի բան ասեմ, ոչ մի, ասենք, դավադրապաշտական տեսությունների ոչ մի առիթ չկա կամ հիմք չկա դրանցում, օրինակ նույն հիմնադրամը, երբ որ տարբեր գյուղերում, գյուղական համայնքներում հարթվում էին դպրոցներ, տարբեր նվազ քանակի աշակերտներ ունենալ պատճառով և մեկ դպրոց պետք է հաճախեն, այդ հիմնադրամը օրինակ ավտոբուս էր առնում, կամ կրթական համակարգի, երբ որ գնում էր այդ, այսպես ասենք, էլիտարացում, մենք այդ հիմնադրամը բարձրաձայնեց համաշխարհային բանկի հետ, որպեսի արձանագրվի, որ կրթական երկրի կրթական որակը կանխորոշվում է միջին մակարդակով, այլ ոչ թե ամենաբարձր և մասսայականություն չունեցող մակարդակով։ Սրանք շատ կարևոր արձանագրումներ են, որոնք պետք է ասեմ, ինչև այդ բաց հիմնադրամների հիմքում ընկած է Կարլ Պոպերի անգլիացի փիլիսոփայի ուսմունքը, որը ցանկության դեպքում կարող եք ծանոթանալ, խոսքը վերաբերում է երկու սկզբունքի, առաջինը դա, որ ժողովուրդը ընտրում է իր իշխանությանը մեկ, ժողովուրդը ընտրում է իր իշխանությանը և հանում իշխանությունից այդ մարդկանց, ովքեր չեն, որ երկրորդը, որ յուրաքանչյուր մարդ իրավունք ունի սահմանները լքել այդ պետության, ընդհանրապես սա է, իսկ ինչ վերաբերում է ազդեցությանը, ասեմ այո, ազդեցություն լինելու է իմ նկատմամբ սահմանադրական դատարանում, բայց այն գաղափարները կրող մարդկանց կողմից, օրինակ Հեգելի կողմից, ով իրավունքի փիլիսոփայության մեջ, որը եվրոպական ժամանակակից իրավափիլիսոփայության համակարգի հիմնադիրն է, կարելի ասել, շատ կարևոր նախադրյալներ է ասում դատարանի իրավունքի և դատարանի առջև կանգնելու պարտականության մասին, նշելով, որ յուրաքանչյուր քաղաքացիական հասարակության անդամ իրավունք ունի փնտրելու դատարան, և այդ դատարանի փնտրելու իրավունքը կախված է նաև նրանից, թե ինչքանով է այդ նույն քաղաքացիական հասարակության անդամ պատրաստ կանգնելու դատարանի առջև, որտեղ դրանք հանդիպակաց պարտականություններ են։ Նույն Հեգելը ասում է, որ պետությունը Աստծո երդն է աշխարհի երեսի վրայով, սա շատ կարևոր արձանագրում է, և իրոք պետության դեմ ցանկացած գործողություն այս իմաստով, իրավունքի փիլիսոփայության գիտական իմաստով դեմ է Աստծուն, ինչու, որովհետև նույն իրավունքի փիլիսոփայության մեջ, ասեմ, 1990 թվականի հրատարակված գիրք է, որը որ մեր հայրենակից Ներսիսյանցը թարգմանել է, Մոսկվայում հրատարակված, նշում է, որովհետև այն օրենքները, որոնք կառավարում են պետությունը, պետության մաս կազմող ընտանիքը, հասարակությունը, ոչ թե պարզապես սուբյեկտիվ գոյացումներ են, այլ ինստիտուտներ, որոնցում լուսարձակում է աստվածային բանականության լույսը, ջերմությունը, այս սրանով է պայմանավորված այն, որ ասխում է, որ պետությունը որպես կազմակերպման օրենքներ տալու իմաստով վերջնական մարդկային շփման վերջնական և կայուն ձև հանդիսանում է Աստծու երթը երկրի մակերեսով, սա կարևոր արձանագրում է։ Նաև ասեմ, շատ այլ փիլիսոփաներ են ազդելու իմ աշխատանքի վրա, դա Պլատոնի ուսմունքն է, երբ որ դատարանը ներկայացնում է, թե ինչ իրական դերակատարում ունի ընդհանրապես մարդը, ինչ բաներից է կախված, տարերքներից, այսպես ասենք, և նշում է, որ ըստ էության իշխանությունների տարանջատման սկզբունքի կարևորագույն նախադրյալներ տալով, որ մարդկային այդ կամի ֆունկցիա, որը պետք է ախորժակները և կրքերը
զսպի մարդու մեջ գոյություն ունեցող։ Սա շատ կարևոր բան է, որպեսի մենք բոլորս եւ ժամանակակից պետության մեջ արկա այդ դիրքորոշումն է եւ հիմքը մեթոդաբանական, որ ամեն դեպքում վերջնական բոլոր վեճերի լուծումը տալիս է դատարանը։ Դատարանը ունի նաև ժամանակի ընթացքում անտրոպոգեն ֆունկցիա, այսինքն մարդը ոչ միայն քաղաքական էակ է, նաև դատական էակ է, որտեղ ինչպես մենք լուծում ենք վեճերը, մենք նաև այդպես ձևավորում ենք մարդու մոտ իր ազատության վերաբերյալ ակնկալիքներ, այդպիսի մարդ ենք դաստիարակում, այդպիսի մարդ, այդպիսի կացութաձև է ստեղծվում պետության մեջ։ Նաև ասեմ, որ իհարկե ես պատրաստել եմ շատ ավելի հանգամանալ, անդրադառնալ հարցերի դեպքում, շատ տարբեր հարցերի, սակայն մի քանի բան նշեմ, որ ուղղակի բաց չմնա։ Առաջինը դա դրա մասին խոսեցի, եւ հայրենասիրության վերջապես, որպեսի չասի, որ ես միայն արևմտյան կամ ամերիկյան հեղինակների եմ մեջ բերում, այսպես կարևոր մի առաջին ռուս ինտելիգենտներից Պյոտր Չարադայևը, Պուշկինի ժամանակակից, ունի լավ մի գրառում, որի հիմնությունը հետեւյալն է, որ հայրենասիրությունը սկսվում է ճշմարտությունը սիրելուց։ Ճշմարտություն չսիրող հայրենասիրությունը, ասում է, ծնում է բացասական չար հերոսների։ Ինչու է այդպես, ինչու է ճշմարտությունը սկսում, հայրենասիրությունը սկսում ճշմարտությունը սիրելիս, որովհետև ճշմարտությունը ունի համընդհանուր անհրաժեշտության հատկանիշ, այսինքն դա բոլորի համար է ճիշտ։ Եթե դու ամբողջ մարդկության համար անհրաժեշտաբար գոյություն ունեցող բանը չես ընդունում օբյեկտիվորեն իրականության մեջ, դու չես կարող ասես, այ ես հայրենասեր եմ, դրա համար չեմ ընդունում։ Այսինքն շատ կարևոր բան է։ Ես իմ կենսագրություն չեմ ուզում ներկայացնել, ուղղակի համեստությունից ելնելով երևի ինչ-որ առումը, որպեսզի նաև չէ, բայց չեմ ուզում, որ չասեմ չարաշավի, բայց չհասկացվի իմ լրությունը, շատ տարբեր ծրագրեր եւ այլն իրականացրել ենք, դրա մասին չխոսեմ, ունենք դեսպանատան աշխատանքը 65 տարի պաշտոնավարելու, բարձր աշխատարձով թողել եմ եւ գնացել ենք, օրինակ արդարադատության ակադեմիան ենք բացել, որ եկել ենք ընդհանրապես շենքներ ու մենք չջերուսվող, եւ 1.5 ամիս հետո դատավորները արդեն հաճախում են տեխնացուները այդտեղ, ու չջերուսվող շենքում եւ գրել ենք աշխատանքային պայմանագրեր, հրավիրել ենք դասախոսներ, մենք ենք դասախոսը ծրագրեր ենք մշակել, այդ ամեն ինչը կազմակերպել ենք, եւ հիմա շատ կարեւոր մի կառույցը կապված նրա հետ, որ խուսափեցի պատասխանել սահմանազատման վերաբերյալ հարցին, դա ես չեմ ասի, որ ես խուսափեցի, ես ասացի, որ դատավորին բացարկելու հիմքեր կան, որոնք են այդ հիմքը, երբ որ դատավորը արտահայտել է մի կարծիք նույն հարցով, որի պարագայում նրա կողմից նույն հարցի քննությունը որպես դատավոր դառնում առոչինչ, արդեն ինքը դրա մասին խոսել է, ամեն ինչ գիտի, այլ ինչ ձևականությունը, որ ինքը կողմերին լսի ապացուցներ, կան իջը, որ ինքը այդ համոզմունքը ունի, հիմա այն ժամանակ ազգային ժողովում է իր ճառում ելույթում օբյեկտիվացրել այդ համոզմունքը, հիմա էլ դատավորականացնում է, ասենք թղթին է տալիս նույն համոզմունքը, այսինքն պրոցեսը անիմաստ է դառնում, սա է բացարկի ինստիտուտի հիմնական իմաստը, որ դատավորի համար իմաստ պետք է ունենա, կողմերի համար իմաստ պետք է ունենա դատավորի առջև հանդես գալը եւ փաստարկներ ներկայացնելը։ Եվ պարոն Աղաջանյանի հարցին, դա գերագույն դատարանի հետ կապված, հստակեցնելու համար, այո, ես այդ գաղափարին կողմ եմ, եւ ուղղակի նշեցի, որ պարզ ասեմ ավելի, որ սահմանադրությունը տեսեք քրճակում է, որ երկրում բարձրագույն դատականությունը դա վճռաբեկ դատարանը, սահմանադրական արդարադատության հարցերով սահմանադրական դատարան։ Բայց ես ասացի, կան նորմեր, որոնք նույնակերպ են ձևակերպված եւ սահմանադրության մեջ, եւ քրեական դատավորության օրինակ օրենսգրքում, եւ կարող են տարբեր մեկնաբանություններ լինել նույն նորմերի, եւ բերեցի օրինակ, որ ՍԴ-ն ժամանակին ասել, օրինակ վճռաբեկը վերազանցել է լիազորությունը, այսպիսի բանով նախ գտնում եմ իմ կողմից ասած այդ մեկը մյուսի միջի իրավազորությունների դիրույթում դիրույթը չմտնելու առումով, նաեւ ձևակերպումներն է պետք ճիշտ տալ, օրինակ ես անձամբ, եթե ընտրվելու դեպքում որոշումներ կան, նման ձևակերպումներից խուսափեմ, որովհետև ոչ միայն հարցի ձևակերպումն է կարևոր, նաև լուծումն է կարևոր, նաև լուծման ձևակերպումն է կարևոր բարձր դատարաններում։
կարծես թե ամեն ինչի մասին խոսեցի, համենայն դեպս բոլոր հարցերի համար շատ շնորհակալ եմ, ինձ համար անկախ բովանդակությունից հարցերի, արդեն կարևոր է այս երևույթը, այսինքն խորհրդարանական ակտիվությունը եւ հարցերը անկախ հարցերից, անկեղծ եմ ասում, մեզ փիլիսոփայություն դասավանդող պրոֆեսոր Շաքարյանը մի կարևոր գրքույկ ուներ, շատ հետաքրքիր, պարլամենտարիզմը որպես մշակութաբանական արժեք, որտեղ ներկայացնում է եւ Ֆրանսիայի հեղափոխությունը, մի խոսքով, այսինքն անկախ նրանից, թե բովանդակային առումով քեզ համար հաճելի, ոչ այնքան հաճելի հարցեր կտրվեն, մեր պրոգրեսը արդեն արկա է նրանով, որ պրոգրեսը մեզանում արդեն արկա է նրան, որ արդյունավետ խորհրդանական վերահսկողություն է իրականացվում դատավորի թեկնածուների նկատմամբ, եւ երեք ներկայացրեցի իմ հիմնական ծրագրային այդ ելույթում, թե որոնք են վերջապես մեր մոտեցումները, այո, ժողովրդավարական լեգիտիմություն պետք է ունենա սահմանադրական դատարանը, եւ պետքա դա ինքը ամրապնդի, այսինքն ժողովրդի կամքի ձևավորման արդյունքները դա պետքա իշխանություն ձևավորելիս, ընտրությունների արդյունքում եւ այլն պետքա ստանան համապարտադիր ուժ, եւ հակառակը սահմանադրական դատարանը իր նախորդող վարքագծով չպետքա ստեղծի այնպիսի իրավիճակ, երբ որ գործադիրի մոտ կարտնանա ընտրությունները կեղծելու գայթակղություն, չէ՞ որ այդ գայթակղությունն առաջանում է այն ժամանակ, երբ որ կա իրագործելու իրական հնարավորություն, այս համաձայնական դատարանը իր դատավորների անխոցելիության եւ ամիջով պետք է նպաստի դրան, եւ այս առումով արդեն ավարտեմ ելույթս, չնայած 3 րոպե էլ կա, ասեմ, որ շատ ուրախ եմ դրա համար, որ մենք ունեցանք քննարկում, շահագրգիռ քննարկում հարցերի համար, որովհետեւ օրինակ նաեւ հիշում եմ ես ժամանակներ, որ համաձայնական դատարանի դատավորի ընտրության մասին լուրը, օրինակ պատկերավոր ասած, եղանակի տեսությունից հետո էր հաղորդվում, այդքան անկարևոր եւ վազող տողով գնացող լուր, որպես այսպես էլի պատկերավոր ասած, ու անկախ, անկեղծ եմ ասում, ցանկացած բովանդակությունից հարցի, իմ համար կարևորը ընդհանրապես այդ հարցերը, որտեղ ոչ մեկ իրավունք չունի, որպեսզի իրեն տրվեն լավ հարցեր, իր համար հաճելի հարցեր, եւ շատ գնահատում եմ իրականում խորհրդանական վերահսկողության այս ձևը, շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ, ձեզ։